Բարև բոլորին, օրվա կարևոր ժամերն են բոլոր կենդանակերպի նշանների համար ապրիլի 17-ի համար։ Խոյեր, ձեզ համար բարենպաստ են 12-ից մինչև 14-ը ընկած ժամանակահատվածը, և իհարկե կարող եք կրել նարնջագույն գույնը։ Ցուլեր, ձեզ համար բարենպաստ ժամանակը 13:00-ից մինչև 14:30 րոպեն է, և կարող եք կրել դեղին երանգը։ Եկվորյակներ, ձեզ համար կարևոր ժամ և երանգ գոյություն չունի, բայց լավ կլինի անցկացնեք օրը ընտանիքի հետ։ Խեցգետիններ, ձեզ համար բարեհաջող ժամանակն է 14:00-ից մինչև 16:00, և իհարկե կարող եք կրել կապույտ երանգը։ Առյուծներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է 10-ից մինչև 11-ը ընկած հատվածը առավոտյան, և կարող եք կրել սպիտակ երանգը։ Կույսեր, ձեզ համար բարենպաստ ժամն է 14:15-ից մինչև 15:00, և կարող եք կրել էլեկտրիկ կապույտ երանգը։ Կշարքներ, ձեզ համար բարեհաջող ժամանակն է առավոտյան 10-ից մինչև 11-ը, և կարող եք կրել բորդո երանգը։ Կարիչներ, ձեզ համար բարենպաստ ժամանակն է 16:00-ից մինչև 17:00, և կարող եք կրել շականակագույն երանգը։ Աղեղնավորներ, ձեզ համար բարենպաստ ժամն է 11:15-ից մինչև 13:30 րոպեն, և կարող եք կրել բաց կապույտ երանգը։ Այդ եղջյուրներ, ձեզ համար ամենաանբարենպաստ վատ ժամանակն է 15:00-ից մինչև 16:00, մնացած ժամանակները ձեզ համար բարենպաստ են, և իհարկե կարող եք կրել կարմիր երանգը։ Ջրհոսներ, ձեզ համար լավ ժամանակն է 14:00-ից մինչև 15:00, կարող եք կրել սպիտակ երանգը։ Ձկներ, ձեզ համար ամենահաջողակ ժամանակն է 3:19-ից մինչև 20:30-ը, և կարող եք կրել դեղին երանգը։ Այսքանը բարին բոլորի հետ։